ապագա ատլետները ձեռնացուներն ու ակրոբատները մարզվում են ջանք ու եռան չխնայելով։ Այս դպրոց մտնելիս առաջին դասը, որ ստանում են, մեկն է՝ պահպանել և շարունակել մնջախաղի մեծ վարպետ Լեոնիդ Ենգիբարևի թողած ավանդույթները։ 42 տարի առաջ Ենգիբարևի աշակերտ, այսօր արդեն Երևանի կրկեսի գեղարվեստական ղեկավար Սոս Պետրոսյանը հիմնեց կրկեսային դպրոց-ստուդիան ու անվանեց իր ուսուցչի անունով։ Ունեցել ենք 3200 շրջանավարտներ, աշակերտներ, որոնք սփռված են աշխարհով մեկ, և նրանք պահպանում են այն ավանդույթները, որոն ունեցել է մեծն Ենգիբարյանը։ Դպրոցի սաները 3 Ենգիբարևի ծննդյան օրը ամենահայտնի ծաղրածուի արձանին ծաղիկներ են դրել, իսկ կրկեսի շրջիկ խումբը պատրաստվել էր այսօրվան վաղուց։ Ներկայացումները հատուկ բեմադրել էինք Ենգիբարյանի ոգով, նրա բանաստեղծությունների ներքո սցենար էինք գրել և այսպես ներկայացում, և ելույթներով ելույթ ունեցանք մի շարք զորամասերում և բնակիչների համար։ Ամենատխուր և ամենաուրախ մարդ այսպես են տեսել Ենգիբարևին ու հենց այսպես էլ հիշում են նրան, ինչպես հատուկ է կրկեսի այս ժանրի ներկայացուցիչներին, նրա բեմական կյանքն էլ տարբերվում էր իրականից։ Զվարճացնելով իր հանդիսատեսին, Ենգիբարևը իրականում տխուր էր, և այդ իրականի մասին նա ստեղծագործում էր, գրում էր նովելներ, պատմվածքներ, իսկ կրկեսի թատերաբեմ նա բերեց մի ուղղություն, որ նան նախադեպ էր։ Նա կրկեսային արվեստում բերեց մի այնպիսի ուղղություն, երբ ծաղրացում գլխավոր դերակատարն էր կրկեսային ներկայացման մեջ, և նա կրկեսային տրյուկը, կրկեսային վարժությունը լավ ձևով միացրեց թատերական արվեստի դերասանի վարպետությանը, այսինքն թատրոնի և կրկեսի միքս տեղի ունեցավ, միավորում, այդ նրա մեծությունը դա էր Ենգիբարյանը։ Մինչև այսօր էլ Սոս Պետրոսյանը պահպանում է այս ավանդույթները, կրկեսային դպրոց-ստուդիան 60 սան ունի, որոնք սովորում են անվճար։ Այժմ ժամանակավոր պարապունքները մի փոքրիկ սենյակում են անցկացնում, բայց կրկեսի կառուցվող նոր շենքում դպրոց-ստուդիան մի ամբողջ հարկ կունենա։ Մյուս տարի կրկեսի նոր շենքում մեծ շուկով կնշվի նաև Լեոնիդ Ենգիբարևի 80-ամյակը։